Բարև ձեզ, ես Տաթևիկն եմ, ծրագրավորող եմ և աշխատում եմ իմ մասնագիտությամբ։ Ունեմ 6 տարեկան տղա և գրեթե ամենուր նրան վերցնում եմ ինձ հետ։ Երբ տղաս ծնվեց, ես 2.5 տարի չէի աշխատում և զբաղվում էի նրա խնամքով։ Սակայն երբ նա հաճախեց մանկապարտեզ, ես սկսեցի մտածել նորից աշխատանքի վերադառնալու մասին։ Աշխատանքի վերադառնալու առաջին քայլն ինձ համար վերապատրաստման գնալն էր, քանի որ ես 2.5 տարի բաց էի թողել և ունեի մասնագիտական գիտելիքների թարմացման կարիք։ Սկզբնական շրջանում ամենաբարդը համատեղելն էր, քանի որ ես ցանկանում էի ինչքան հնարավոր է շուտ վերադառնալ աշխատանքի և ինչքան հնարավոր է շատ ժամանակ անցկացնել տղայիս հետ։ Ամեն առավոտ ես տղայիս տանում էի մանկապարտեզ, գնում էի դասընթացների, այնուհետև վերադառնում նրան վերցնում էի մանկապարտեզից և մենք գալիս էինք տուն։ Այդ ընթացքում ես պետք է հասնեի խաղալ նրա հետ, կատարել վարժանքներս, որպեսզի շուտ վերադառնայի աշխատանքի։ Երբ ես վերադարձա աշխատանքի, սկսվեց մեր բարդությունների հաջորդ փուլը, քանի որ պետք էր համատեղել 9-6 աշխատանքային գրաֆիկը 9-5 մանկապարտեզի աշխատանքային գրաֆիկի հետ։ Եվ խնդիրներից խուսափելու համար մենք սկսեցինք խաղ խաղալ տղայիս հետ։ Ամեն առավոտ նա որոշում էր, թե ով պետք է նրան վերցնի մանկապարտեզից։ Մանկապարտեզ նրան վերցնում ենք ես, տատիկը, պապիկը կամ հայրիկը։ Եվ այն օրերին, որ օրերին նրան վերցնում է ես, մենք միասին գնում ենք իմ աշխատանքի վայր։ Եվ նա այնտեղ կարողանում էր ինքն իր հետ այնպես խաղալ, որ կողքից նույնիսկ չէին նկատում, որ աշխատանքի վայրում բալիկ կա։ Շուտով տղաս հաճախելու է դպրոց և սկսելու է մեր արկածների երրորդ փուլը։ Բայց ես հույս ունեմ, որ ամեն ինչ կանցնի այնպես հաջող, ինչպես առաջացավ առաջին և երկրորդ դեպքերում։ Երբեք մի վախեցեք ինչ-որ բան սկսելուց կամ նորից աշխատանքի վերադառնալուց, քանի որ ցանկացած բալիկի համար շատ ավելի հաճելի է աշխատող և երջանիկ մայրիկ ունենալը։ Եվ վերջում ավելացնեմ, որ հնարավոր է ցանկացած աշխատանք համատեղել մայրիկ լինելու հետ։ Ես ձեզ օրինակ եմ։